Շուրջ 75-ամյա տարեգրություն ունեցող Երևանի կենդանաբանական այգին ստեղծման օրից ի վեր եղել է իսկապես սիրված հանգստի գոտի ինչպես երևանցիների, այնպես էլ մայրաքաղաքի հյուրերի համար։ Սակայն անցած ավելի քան 7 տասնամյակներ նա նկատ չանցան հանգստի այս գոտու կողքով, և կենդանաբանական այգու վերակառուցումը դարձավ առաջնահերթու օրակարգային խնդիր։ Այգին պահպանելու և առավել հարմարավետ ու բարեկարգ դարձնելու քաղաքապետ Տարոն Մարգարյանի մոտեցումը դարձավ զարգացման ծրագիր ու կյանքի կոչվելով նոր շունչ հաղորդեց երևանյան սիրված հանգստի այս գոտուն։ Խնդիր դրվեց, որպեսզի մենք կարողանանք արդիականացնել ընդհանուր կենդանաբանական այգին։ Մենք ունենք նաև այնտեղ վթարային շինություններ, մոտեցումներ ցուցաբերվեցին, այդ թվում որոշակի մասով առանձնացվեց հանրային այգին, որից հետո ամբողջապես նաև սկսվեց կենդանաբանական այգին, վերակառուցվեց մուտքը, նորազատ ավանդակներ կառուցվեցին վագրերի համար, սուրիկատների, բավականին մոտավորապես 7-8 նորազատ ավանդակներ կառուցվեցին, շատ ազատ ավանդակներ արդիականացվեցին, արդիականացվեց ընդհանուր նաև ընդհանուր օգտագործման տարածքները։ Եվ բավականին մեծ ծրագիր իրականացվեց, որը տևեց 2012-ից 2015 թվականները։ Նոր մոտեցում, նոր շունչ, ժամանակակից լուսավորություն, նոր ազատ ավանդակներ, յուրօրինակ կղզի, ձիարշավարան ու հարմարավետ խաղահրապարակներ, այդ թվում նաև հենաշարժողական խնդիրներ ունեցող փոքրիկների համար։ Համալիր բարեկարգման ծրագրի շրջանակում աշխատանքներ տարվեցին բոլոր ուղություններով։ Արդյունքում Երևանի կենդանաբանական այգու օգտագործվող մակերեսը կրկնապատկվեց, հասնելով 16 հեկտարի։ Նախաձեռնության անչափ սպասված լինելն ու ծրագրի հաջող կյանքի կոչումը հաստատեցին հենց հանգստի գոտու այցելուները, գնահատելով կատարված աշխատանքները։ Այսքան աշխատանքը ոնց են կատարել զարմանում ողակեր։ Շատ շնորհակալություն այսպիսի գործի համար։ Հագին փոփոխություններ կա, շատ հիացած ենք, մեր բանիկներին հրել ենք, ցույց տանք, շատ ուրախ ենք, միշտ էս մաքուր, ակուրատնի լինի։ Վերանորոգել են, շատ գեղեցիկ է։ Շատ, շատ սիրում եմ։ Ճիշտն ասած, եղել եմ եվրոպական շատ գազանանոցներում, կարող եմ ասել, ոչինչով չզիջում։ Շատ լավն է, շատ մեծ փոփոխություն կա։ Կարող ենք բոլոր հյուրերին հպարտությամբ բերել այստեղ որպես տեսարժան վայր Երևանի։ Առաջի փուլի արդյունքների ամփոփումը մեզ ցույց տվեց, որ նախ արձագանքների առումով էապես սպասված էր, դա և սպասված էր իհարկե առաջերթին երևանցիների կողմից, և բացի դրանից նաև Հանրապետության ամբողջ բնակչության կողմից, բացի դա մենք կենդանաբանական այգին ի սկզբանե նաև դիտարկում էինք որպես զբոսաշրջության որոշակի այցեքարտ, և այդ կատարած աշխատանքները ապացուցեցին մեր սպասումների ճշմարտացիությունը, որովհետև բավականին մեծ քանակի զբոսաշրջիկներ սկսեցին այցելել։ Այցելուների քանակը ընդհանուր առմամբ էապես աճեց։ Տասնամյակներ սպասված ծրագիրը, ինչպես և խոստացել էր Երևանի քաղաքապետը, ունեցավ տրամաբանական շարունակություն։ Երևանի կենդանաբանական այգում այսօր լայն թափով իրականացվում են տարածքի վերակառուցման երկրորդ փուլի աշխատանքներ, որոնց ընթացքին ու որակին վերջերս տեղում ծանոթացավ նաև քաղաքապետ Տարոն Մարգարյանը։ Որպեսզի կարողանանք նախագիծը իրականացնել միջազգային չափորոշիչներով, մեր նախագծող կազմակերպության աշխատակիցները փորձի փոխանակման նպատակով նաև այսեր կատարեցին տարբեր զարգացած քաղաքների կենդանաբանական այգիներ, նաև նրանց մասնագետները եկան, ուսումնասիրեցին, և նախագիծը ըստ էության իրականացվեց փոխհամաձայնեցված, ինչի արդյունքում կարելի է արձանագրել, որ այն նախագիծը, որ այսօր իրականացվում է, համապատասխանում է միջազգային չափորոշիչներին։
Հանգստի գոտու վերակառուցման երկրորդ փուլով շինարական ծավալուն աշխատանքներն այգում շարունակվում են մի քանի ուղություններով։ Ծրագրի շրջանակում բնական միջավայրով ազատավանդակներ են կառուցվում գայլերի ու արջերի համար։ Նորովի ու ինքնատիպ լուծումներով կառանձնանա նաև կենդանական աշխարհի արքաների, առյուծների ազատավանդակը։ Մենք իրականացնում ենք այսօր 3 հիմնական խոշոր ուրեմն հատվածներում աշխատանքներ, դա գայլերի եւ արջերի ազատավանդակն է, որը զբաղեցնում է մոտավորապես մոտ 6000 քառակուսի մետր տարածք։ Դա ընդհանուր բացօթյա տարածքը իր դիտահարթակներով, ջեմուղիներով եւ այլն։ Մանրամասն կար նախագիծը եւ արդեն ծրագիրը այդ մասով գրեթե մոտենում է ավարտին։ Եվ իհարկե ձմեռանոցով համապատասխան շինություններով։ Երկրորդ հիմնական խումբը դա առյուծների ազատավանդակն է, որը որպես այդպես իրականացված լրիվ նոր հատվածում, դա նույնպես բավականին գեղեցիկ կառույց է լինելու, այդտեղ կատարված են աշխատանքների գրեթե մոտ 70%-ը, այն զբաղեցնում է շուրջ 4500 մետր տարածք, իր բոլոր նույնպես էլ դիտահարթակներով եւ այնը, որպեսզի այն հարմարավետ լինի այցելուների համար։ Ծրագրի շրջանակում այգու ձեռքբերումներից մեկն էլ կլինի կենդանիների ժամանակավոր պահման կարանտինային կենտրոնի կառուցումը, որը ստեղծման օրից ի վեր այգին չի ունեցել։ Ցավոք, մեր կենդանաբանական այգի չուներ կարանտին, իսկ դրան հարաբերությունը կենդանաբանական այգու համար շատ կարևոր է, որովհետեւ ցանկացած կենդանի, որը նոր կենդանիներ վերվում են, անպայման պետք է որոշակի ժամանակահատված բնակվեն ուրեմն կարանտինում, որից հետո նոր միանան մյուս կենդանիներին։ Մենք կառուցում ենք մեծ կարանտին, նույնպես ստանդարտներին ամբողջությամբ համապատասխանում է միջազգային, այն կզբաղեցնի մոտավորապես 1000 քառակուսի մետր տարածք, որը նախատեսված կլինի շուրջ 600 տարբեր տիպի կենդանիների համար։ Քաղաքապետ Տարոն Մարգարյանին ներկасնելով աշխատանքների ընթացքը պատասխանատուները վստահեցրեցին, որ արդեն հուլիսին հանգստի այս գոտին բոլորովին նոր հարմարություններով ու հնարավորություններով կբացի ինտերները այցելուների առջև։ Իսկ արդեն այսօր կարող են կարձանագրել, որ համայնքային բյուջեի միջոցներով իրականացված ու իրականացվող ծրագրերի շրջանակում Երևանի կենդանաբանական այգին դարձել է լավագույնն ամբողջ տարածաշրջանում եւ շատ շուտով կհամապատասխանի նաեւ միջազգային չափորոշիչներին։ Կենդանաբանական այգու զարգացման ծրագրերը լինելու են շարունակական, որի նաև հիմնական մասը ուղղված է լինելու նոր կենդանիներ ներգրելու, ունենալով նոր ժամանակակից միջազգային չափորոշիչներին համապատասխանող ազատավանդակներ, մենք հնարավորություն կունենանք ուրեմն բերելու նոր կենդանիներ։ Հստակ պատկերացնելով զարգացող ժամանակակից քաղաքի առջև ծառացող մարտահրավերները, Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանի կողմից պատասխանատուների առջև խնդիրը հստակ է դրված. քաղաքային տնտեսության տարբեր ոլորտներում մեկը մյուսի ետևից կյանքի կոչվող ծրագրերը պետք է ուղղված լինեն հիմնական նպատակի՝ հանուն զարգացող, հարմարավետ, հյուրընկալ, մատչելի ու մրցունակ Երևանի։ Մայիսի 26-ին Երևանյան դպրոցներում հնչեց վերջին զանգը։ 2016-2017 թվականների ուսումնական տարին վերջինն էր դպրոցների 12-րդ դասարանների աշակերտների համար։ Երևանի քաղաքապետարանի ենթակայության 12-ամյա ուսուցմամբ 15 կրթօջախներում տեղի ունեցան վերջին զանգի ավանդական միջոցառումներ, որոնք մեկնարկեցին Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանի օրվա արթիվ շնորհավորական ուղերձի ընթերցմամբ։ Հարազատ դպրոցին հրաժեշտ տվեցին նաև քաղաքապետարանի ենթակայության հիմնական դպրոցների ավարտական 9-րդ դասարանների աշակերտները։ Վերջին դասի եւ վերջին զանգի միջոցառումներին ներկա գտնվեցին Երևանի քաղաքապետարանի եւ վարչական շրջանների աշխատակազմի ներկայացուցիչները։ Դպրոցական վերջին դասի գլխավոր միջոցառմանը շրջանավարտները հանդես եկան մշակութային հարուստ ծրագրով։ Դպրոցը շատ-շատ եմ սիրում։ Դպրոցը ինձ համար տուն է, երկրորդ տուն։ Դպրոցից միայն լավ հիշողություններ ենք տանելու։ Մեր պատանության էստաֆետը փոխանցում ենք հաջորդ սերունդներին, ակնկալելով, որ
հաջորդ սերունդներն էլ մեզ պես կսիրեն դպրոցում։ Տատիկի համար ամենաերջանիկ օրն է, բարի ճանապարհ ցանկանանք բոլոր շրջանավարտներին։ Եվ ուրախ եմ, եւ տխուր եմ, որ մանկությունը հեռանում է, ուրախ եմ, որ ինքը նոր կյանք է մտնում։ Եվս մի լավ սերունդ ճանապարհում ենք դեպի կյանք։ Շատ ուրախ եմ իրենց համար, վստահ եմ, որ մեր հայրենիքը հզոր ամուր սյուների վրա է։ Վերջին զանգի միջոցառումները եզրափակվեցին Ազատության հրապարակում, ուր անկախության ու ազատության խորհրդանիշ սերունդը վայելեց տոնական համերգային երեկոն։ Համ ուրախ ենք, համ տխուր ենք, տխուր ենք, որ ավարտում ենք, մեր դպրոցից գնում ենք, ուրախ ենք նրա համար, որ նոր կյանք ենք մտնում, ու այդ զանգը համ դպրոցի ավարտի զանգներ ու նոր կյանքի սկիզբներ։ Հիանալի տրամադրություն, ու շատ ուրախ անցնում, ուրախ ենք, որ այս միջոցառումը հիմա կա, վերջի զանգ երեխեքը, ավարտած երեխեքը հիմա եկել ու մասնակցում են սրան։ Ամեն ինչ շատ հիանալի է։ Շատ լավ, որ այս շատ ուրախ ենք, ամեն ինչ շատ լավ անցնում։ Ազատության հրապարակ այցելեց նաև Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը Հայաստանի Հանրապետության կրթության և գիտության նախարար Լևոն Մկրտչյանի հետ։ Անձամբ շնորհավորելով շրջանավարտներին քաղաքապետը դեպի մեծ կյանք բարի երթ մաղթեց բոլոր շրջանավարտներին։ Առավոտյան շնորհավորանքը արդեն մեր, թե վերջի դասի հետ կապված, թե վերջի զանգի հետ կապված, մեր երիտասարդներին, մեր երեխաներին եղել են, եւ ի վերջի զանգի հետ կապված նույն ձեւ, ոնց որ այսօր մեր երիտասարդներն են անցկացնում, նույն ձեւ մենք էլ, մեր համար հիշարժան օր է, մենք էլ դասարանցիներով, դպրոցականներով միասին ուրախանում ենք։ Համայնքային դպրոցներն այս տարի ավարտում է 8160 աշակերտ։ Դպրոցական զանգի վերջին ղողանջը նրանց համար կնախանշի մի նոր ուղի, որի դռները կբացվեն դպրոցական գիտելիքի շնորհիվ։ Ցավոտ պատմություններ դժվար պատմելին թանգարաններում։ Հենց այս խորագրի ներքո Երևանում հերթական անգամ անցկացվեց թանգարանների գիշերը։ Այս անգամ եւս մայրաքաղաքի բնակիչներն ու հյուրերն ակտիվ մասնակցություն ունեցան Երևանի թանգարաններում անցկացվող բազմաթիվ միջոցառումներին։ Թեմատիկ ցուցահանդեսներ, ֆլեշմոբեր, համերգային ծրագրեր, հանդիպումներ, այս եւ մի շարք այլ միջոցառումներն առավել հետաքրքրական էին դարձնում հյուրերի այցը նաեւ Երևանի քաղաքապետարանի ենթակայության թանգարաններ։ Ցավոտ պատմություններ, սա ըստ էության ոչ միայն թանգարանների գիշերվա այս տարվա խորագիրն է, այլ նաև հայոց պատմության մի մասնիկը, որն այսօր պահվում է Երևանյան բազմաթիվ թանգարաններում։ Երևան քաղաքի պատմության թանգարանում ընթերցվել են մեծ հայերենական պատերազմի ընթացքում ռազմիդաշտից ուղարկված, ինչպես նաև 1950-ական թվականներին աքսորավայրից ուղարկված նամակներ։ Ցավոտ պատմություններով լի այս նամակները պահպանվում են թանգարանի ավելի քան 15,000 փաստաթուղթ ունեցող ֆոնդում։ Հատկանշական է, որ միջոցառման ընթացքում այցելուները նույնպես հնարավորություն են ունեցել կիսվել իրենց նախնիների ցավոտ պատմություններով։ Երևան քաղաքի պատմության թանգարանը ծրագրի շրջանակում հյուրընկալել էր նաև սիրված երգահան Երևանի պատվավոր քաղաքացի Տիգրան Մանսուրյանին, ով այցելուներին պատմել է արևմտյան Հայաստանում 20-րդ դարասկզբի հայերի ջարդից Մազապուրցին ընտանիքի պատմությունը։ Հանդիպման վերջում մաեստրոն ներկայացրել է նաև Երևանի մասին իր պատկերացումները։ Երևանը ի վերջո պոետ է։ Իր երեկոյան քամիներով փոշոտ, որ դեռ հիշողություն ունեն Էրեբունի շրջանից, այնտեղից են գալիս այդ ամբողջը, եւ իր երիտասարդներով, երիտասարդական քաղաք է սա, երիտասարդների քաղաք է, բանաստեղծ է։ Երևանը քաղաք է բանաստեղծություն։
Երևան քաղաքի պատմության թանգարանում այցելուների հոսքը չեր դադարում վաղ առավոտից մինչև կեսգիշեր։ Թանգարանների գիշերվա ընթացքում շուրջ 3000 այցելու ցանոթացան մայրաքաղաքի պատմությանն ու մշակույթին։ Ինքս շատ քիչ եմ ճանաչում Երևանը, ու սա մի լավ հնարավորություն է, որպեսզի ես ցանոթանամ իմ քաղաքի պատմության զարգացմանը, նաև որը բացի բուն երևանցներից նաև շատ կարևոր է, ինձ թվում է, զբոսաշրջությունը զարգացնելու առումով։ Մեր սիրելի, մեր ամենալավ աշխարհում ամենասիրուն, ամենալավ քաղաքի համար սա տոնակատարություն է, քաղաքին սիրելու միջոց է սա ձևը։ Կարծում եմ, սա շատ ուսանելի այն առումով, որ մեր հանրության մեջ աստիճանաբար ձևավորվում է թանգարան այցելելու մշակույթը, իսկ թանգարանների գիշերը արդեն ոչ թե ուղակի որպես քանակ այցելել տասնյակ թանգարաններ, այլ ընտրովի են այցելում, ընտրում են այն թանգարանները, որոնք իրենց համար հետաքրքիր են, որոնց ծրագրերը իրենց համար հետաքրքիր են։ Թանգարանային գիշերվան յուրովի էր ներկայացել նաև Էլեբունի պատմահնագիտական արգելոց թանգարանը։ Ցավոտ պատմություններ դժվար պատմելին թանգարաններում խորագրի ներքո միջոցառումներն այստեղ կազմակերպվել էին Վան կորուսյալ մայրաքաղաք թեմայի շրջանակում։ Այցելուները հնարավորություն ունեցան ծանոթանալու հայոց առաջին մայրաքաղաքի պատմությանն ու մշակույթին։ Իսկ երեկոյան թանգարանի դիմացի հարթակում Երևանի պետական համալսարանի մշակույթի կենտրոնի սաների կազմակերպած ֆլեշմոբի շրջանակում ներկայացվեց վանեցիների ազգային տարազները, նրանց երկարվեստն ու պարալվեստը։ Բացօթյա համերգային ծրագրով հանդես եկավ ոստան ազգագրական երգի պարի համույթը։ Թանգարանների միջազգային օրվա կարգախոսներ, ցավոտ պատմություններ եւ դժվար պատմելին թանգարաններում, եւ մենք ընտրել էինք Վան կորուսյալ մայրաքաղաք։ Հետեւաբար մեր ամբողջ ուրեմն ծրագիրը նվիրված է Վանին, Արարատյան թագավորության մայրաքաղաքին։ Գիտեք, թանգարանային գիշեր այդ հասկացողությունը շատ հետաքրքիր միջոցառում է, որը հնարավորություն է տալի շատ մարդկանց հաղորդակցվել թանգարաններում պահված այդ հարստությունների հետ։ Շատ կարևոր է այսօր այս Էրեբունի թանգարանում կազմակերպած միջոցառումը առանձնապես վաստուրականցիների համար, որտեղ այստեղ կա մի ցուցադրություն կորսված մայրաքաղաք, Հայաստանի առաջին մայրաքաղաքը Վանի, եւ մենք շատ ուրախ ենք, որ վանեցիները ակտիվ մասնակցեցին այս միջոցառմանը։ Ծրագրի շրջանակներում այցելուները հնարավորություն ունեցան նաև գիշերային զբոսանք կատարել Էրեբունի լուսավորված միջնաբերդում։ Թանգարանների գիշերվան յուրահատուկ մոտեցումով էր միացել նաև Երևանի ժամանակակից արվեստի թանգարանը։ Դերշեմը չհատած այստեղ դառնում էին ականատեսը հետաքրքիր ցուցադրությունների, որոնք անտարբեր չէին կարող թողնել անգամ անցորդներին։ Դեկավանդույթ է դարձել, մենք աշխատում ենք Հայկանուշ Դամելյանի արվեստի դպրոցի սաների հետ, ղեկավարը Ռուսանա Սմբաձյանն է։ Անցյալ տարի իրենք արել էին պրոյեկտ Փարաջանովին նվիրված, եւ քանի որ պարոն Սարգսյանի հետ աշխատել էին, իրենք ուղղեցան այսօր նոր պրոյեկտով իրեն ողջունել, ներկա լինել այս ցուցահանդեսին եւ որպես թանգարանային գիշերվա մասնակից լինեն եւս մեկ անգամ։ Նույն օրը թանգարանում տեղի ունեցավ Սերգեյ Փարաջանովի թանգարանի տնօրեն, նրա անձնական լուսանկարիչ Զավեն Սարգսյանի անհատական ցուցահանդեսի բացման հանդիսավոր արարողությունը։ Բնապատկերներ, դիմանկարներ, հուշարձաններ, իրադարձություններ։ Ցուցահանդեսում ամփոփված է լուսանկարչի երկարամյա գործունեության ծաղկակաղը՝ շուրջ 80 աշխատանք։ Ես ամբողջ աշխարհը շրջել եմ, բայց ոչ մի նկար չդրեցի արդեն արտասահմանից։ Ուզում էի, բայց արդեն զգացի, որ շատ է ստացվում։ Այնպես որ փորձել եմ ցույց տամ իմ ընկերներին, մարդիկ, որ այսօր չկան, բայց հարգված, սիրված մարդիկ են։ Մեր մոտ մի քիչ թույլ կարծիք կա, որ ֆոտոն բոլորի համար է, այսինքն բոլորը, եւ մի քիչ արվեստ չի, ոչ, արվեստ է ֆոտոն, մեծ արվեստ է, եւ դա Եվրոպայում վաղուց արդեն ընդունված, ուրեմն մի ուղղություն է արվեստի, որը եւ շատ գնահատվում է։ Իդեպ, Զավեն Սարգսյանի լուսանկարների ցուցահանդեսի դռներն այցելուների համար բաց կլինեն մինչև հունիսի 4-ը։ Կարեն Դեմիրճյան թանգարանում էլ այցելուները եւս մեկ անգամ վերապրեցին խորհրդային Հայաստանի տարիները։ Թանգարանային գիշեր ծրագրի շրջանակում այստեղ ներկայացված ՍՍՀՄ-ի մասին պատմում են թանգարանային առարկաները խորագիրը կրող ցուցահանդեսում վերարտադրված էր խորհրդային տարիների մթնոլորտը։
իրոք որ թանգարանը հարուստ է, իրոք որ թանգարանը պատմող է, իրոք որ թանգարանը արտացոլում է Կարեն Սևիչի անցած ուղին, ղեկավարման տարիները եւ այդ բոլորը իրոք նոր թարմություն է։ Այսօր մեկ անգամ եւս մենք կապրենք այս գիշերը թանգարանների տպավորության տակ մանավանդ Կարեն Սևիչի թանգարանին։ Այցելուների աննախադեպ քանակով աչքի ընկավ նաև մայրաքաղաքի ամենաերիտասարդ թանգարաններից մեկը՝ Ֆրիդտյոֆ Նանսենի թանգարանը։ Հայազգի մեծ բարեկամի անունը կրելով, այս թանգարանն առնչվում է հայ ժողովրդի պատմության ամենացավոտ էջերին։ Այն 320 000 հայերին, ովքեր Նանսենյան անձնագրերով փրկություն կտան աշխարհի տարբեր անկյուններում։ Ֆրիդտյոֆ Նանսենի թանգարանը, քանի որ երևի Երևանյան թանգարանների մեջ առավելևս հայաստանյան թանգարանների մեջ ամենաերիտասարդներից է, ամեն առումով փորձում է անդամագրվել մեր հայաստանյան թանգարանների մեծ ընտանիքին։ Եվ այս տարի թանգարանների գիշերվա խորագրի ներքո մենք փորձեցինք հենց խորագրին համահունչ ծրագիր պատրաստել։ Հիշեցնենք, որ թանգարանների եվրոպական գիշեր ծրագիրը մեկնարկել է 2005 թվականին ICOM-ի, UNESCO-ի եւ Եվրախորհրդի հովանավորությամբ։ Եվ հենց այդ թվականից էլ Երևանն ամեն տարի մասնակցություն է ունենում ծրագրին, ներկայանալով հարուստ պատմամշակութային արժեքներ ունեցող իր բազմաթիվ թանգարաններով։